Epidem Zota, Araneo Belgiuma եւ Skyline Animation-ը ներկայացնում են։ Յոթան արագացրու։ Այո, սա։ Ինչ է սա նոյ պորտապույս։ Հատակլվա։ Քեզ էտ ոնց վարվենք, որ խել քավակ ես, տես ինչքան ժամանակ ես վատնում, աղ պթապիր։ Յոթըն։ Սանտայի գաղտնի առաքելությունը։ Ոչ, ես ինքս պետք է սա Սանտային տամ։ Փոստարկղ գցիր տղաս, փոստատարը Սանտային կհասցնի։ Դե գցիր թանկագինս, փոստարկղ գցիր։ Ո, ոչ, ոչ, ո, ոչ, եթե Սանտան իմ նամակը չստանա, մեր տուն չի գա։ Սպասիր, սպասիր, ես տեսա ինչ եղավ, ես կարող եմ օգնել։ Շատ զգացված ենք, բայց մենք ինքն էլ զգլուխ կանենք։ Ներից եք խնդրում եմ, բայց այդպես բան դուրս չի գա։ Ես Սուրբ Ծննդյան իմ նվերների ցուցակն էի գրել։ Ձեռքը չի հասնում, բայց… Բայց… Բայց մի բան մտածեցի։ Ինչ է անում այս տարօրինակ տղան։ Ավելի ճիշտ չի լինի, որ տուն գնանք։ Ոչ, չեք կարող, մայրիկ, ես պետք է ուղարկեմ իմ նամակը։ Անկյունը մի քիչ մրտվել է, բայց Սանտան չի նկատի։ Ուխ, այո, այո, այո… Շատ հնարամիտն ես։ Ուրախ եմ, որ կարողացա օգնել։ Բայց ինչ լավ մտածեց, չէ, հայրիկ։ Իհարկե, նրա ծնողները երևի շատ հպարտ են, որ այդպիսի որդի ունեն։ Ծնողներ, շատ կուզենայի, որ… Ո, ոչ, դու նորից ընթրիքից ուշացար։ Ներեցեք, սր, բայց ես պետք է օգնեի այդ երեխային։ Ուրեմն այս անգամ էլ երեխա ես։ Վերջին անգամ օգնում էիր ինչ-որ շնիկի, դրանից առաջ ինչ-որ թռչնակի։ Ճիշտ ասած, թռչնակից առաջ այն տարեցկինն էր, հետո էլ դա կատվիկ էր, ոչ թե թռչնակ։ Դե բավական է։ Դու կարծում ես, որ ես ոչ ոքի չպետք է օգնեմ։ Դու պարտավոր ես ավելի խելոք և կարգապահ լինել և մեր հաստատության կանոնները չխախտել։ Ներս գնա։ Մանկատուն, հրաշալի է, հենց այսպեսի մեկին էլ փնտրում էի։ Կմնաս այստեղ մինչև դասերդ լրիվ սովորես։
Ինքնող աստղ։ Ես ուզում եմ։ Ես ուզում եմ ընտանիք ունենալ։ Կամաց այդ տղա։ Բարև։ Դու ով ես։ Որտեղից հայտնվեցիր։ Նա ամենտեղ իր մարդիկ ունի։ Մենք Լապլանդիայից ենք։ Սանտայի հետ բյուրեղյա դղյակում ենք աշխատում։ Հա, բա ոնց, երևի հյուսիսային եղջերուների սաղնակով էլ եկել եք այստեղ։ Ինչ։ Ոխոհատ է որտեղ եք, էլ տեղ չմնաց, որ ձեզ չպնտրեմ։ Կամաց, այդ տեղ մնա։ Ուրեմն դուք Սանտայի դղյակից եք։ Մի անգամայն իրավացի, ես դղյակից։ Դու չես ուզում մեզ օգնել, որ փրկենք ամանորը։ Փրկենք ամանորը։ Ինչ աղմուկ է այստեղ։ Գրողը տանի համարյա ձեռքումս էր։ Ավազակներ, գիշերով ինչ գործ ունեք այստեղ։ Ես նրան տանում եմ։ Ոչ մի դեպքում։ Դու ո՞վ ես, քեզ էլ են դուր շպրտել։ Դու խոսում ես, բայց դու սկյուռիկ ես։ Ճիշտ է, իսկ դու աղբի մեջ հայտնված տղա, որ ճիշտը խոսենք, մենք իրար նմանենք։ Ես յոթն եմ։ Վերցրու, ուրախ եմ ծանոթանալու համար։ Բաց թող, դա իմն է։ Հետո ինչ, ինձ դուր է գալիս։ Դու, մեղավորը դու ես, ես համոզված եմ։ Չհամարձակվես այլևս վերադառնալ այստեղ։ Ես ես կբացատրեմ։ Երբեք։ Ես կարող եմ բացատրել, մի աստղ ընկավ, հետո նա հայտնվեց, Սանտայի սահնակով եւ այդ խոսող սկյուռիկը։ Ինչ է կատարվում։ Գնացինք։ Ստիպված ենք շտապել, եթե ուզում ենք։ Մենք փողոցով գլորվում ենք ներքև։ Հավես է, միշտ երազել եմ շարժական տնակի մասին։ Շարժական, բայց մենք… Մենք չենք կարող սա կանգնեցնել, իմ կարծիքով ժամանակն է, որ դուրս թռչենք։ Հա… Հո, ինքնասպան չեմ լինելու։ Լսիր ինչ եմ ասում, թռիր, թռիր։ Ջեֆի, հասցրիր դուրս թռչել։ Ջեֆի… Կարծես թե ողջ եմ, բայց ինչ-որ մեկը պարտավոր է ինձ նոր տուն տրամադրել։ Ներիր… Բայց ես տուն չունեմ։ Ուրեմն ես չեմ կարողանա քո տունը քանդել։ Ինչու կանգնեցիր։ Լսիր, ո՞ւմ է պետք ես հիմարությունը։ Հիմարությունը։ Ինչ է, դու Սուրբ Տրնդյան մասին ոչինչ չգիտես։ Չիկ-չիկ, սկյուռիկները Սուրբ Տրնդյան մասին ոչ մի բան էլ չգիտեն։ Դե Սուրբ Տրնդյան բոլոր մարդիկ հավաքվում են իրենց ընտանիքներում, իղևնի են զարդարում, այս սրա նման։ Իրար հրաշալի նվերներ են տալիս և հատուկ ընթրիք են պատրաստում։ Ընտիր է, բուված շագանակներ, կաղի, տերաստված։ Չգիտեմ, ես ընտանիք չունեմ, մանկատան ընդհանրապես ուրծունունդը չեն տոնում։ Ու, ներիր, երևում է դու լավ տղա ես։ Լսիր, այս չաղլիկը ո՞նց է կարողանում միաժամանակ ամեն տեղ լինել։ Դա Սանտան է, հիմարիկ, Սուրբ Ծննդյան ճարակալույցին նա աշխարի բոլոր երեխաների նվերներ է հասցնում։ Իսկ քո կարծիքով մի քանի ավելորդ նվեր չի ունենա։ Արագ, յոթն, արի այստեղ։ Այդ տղան պետք է ինձ, մենք չափազանց քիչ ժամանակ ունենք ամեն ինչ զրոյից սկսելու համար։ Իսկ եթե ամանորյա կայքերջում փնտրենք, համացանցով։ Դեր աստված, բայց ինչ հիմարն ես։ Վայ։ Հրաշալի է, պորո։ Արջի, սայ վերցրու։ Վայ։ Լսեցիր ինչ ասացի։ Ու, այս մեկ իսկապես ծանր է, երևի շատ երկար ցուցակներ են մեջը։ Մենք պետք է շտապենք, օգնիր պորոին։ Դու ասացիր, այ, օգնենք։ Վայ,
Ինչ ձայն էր։ Հետ չէ, ազացի, առաջ։ Սանտա ինչի կարելի սպասեցնել։ Սլացք եմ ասել, հա։ Յոթան, Սուրբ Ծննդյան այսպես է լինում։ Հա, ես չգիտեմ։ Ես կարծում որ սա մեր աղբարգի նման է, միայն թե թրչող։ Նվերների մի խմբականակ էլ է պատրաստ։ Բորոյի ղեկավարման վահանակը պատրաստ է, անցնում ենք վայրեջքի ավտոմատ կառավարման։ Ավտոմատ, Տեր Աստված, կատակ չեք անում, հերիք է ճոճվես, վայրեջք կատարիր։ Իմ սահնակը, իմ կանոնները, կանոն համար առաջին, Բորոն միշտ ինքնուրույն է թրջում, որովհետև դա բոլորից լավ է կարողանում անել։ Գիտես, գլուխ գովանությամբ Ռուդոլֆին գերազանցում ես։ Տեսար, ինչ էի ասում, հրաշալի վայրեջք էր։ Կեցես մու, տեսնում եմ ամբարտակը քանդելես, որ լավ վայրեջք կատարենք։ Ամբարտակները քանդել եմ, սրանք նվերներ են, երբ է սովորելու նորմալ վայրեջք կատարել։ Ինչպիսի խայտառակություն հյուսիսային եղջերուի համար։ Թող այդպես լինի, բայց ես օդաչուներից ամենաքաջարին եմ։ Դու կարգը գիտես, սահնակից ոչինչ չի կարելի հանել, քանի դեռ փաստաթղթերը ստորագրված չեն եւ անձնագրերը կնքված չեն։ Դե վերջ դուր, հարի գործավարտին հասցնենք։ Թող ինձ, թող ծրտիկ ձերիկ։ Իմ կարծիքով քեզ մի լավ քոթակել է պետք։ Վերջապես, հիմա կարող ենք մեր թաթերին ազատություն տալ, չորցին էլ։ Իմ կարծիքով պետք է ջերմությունը պահպանենք, մինչև որ գնանք։ Ոնց կասես, իսկ ո՞ր ենք գնալու։ Չգիտեմ, բայց մեզ չի կարելի այստեղ մնալ։ Պատկերացնել անգամ չեմ ուզում, թե ինչ կլինի, եթե մեզ բռնեն։ Մանկատան այդ տղան հետաքրքիր անհատականություն է։ Վստահ եմ կկարողանա Սանտա այդ կախարդական խաղալիքը վերցնել։ Չէ, թույլիկի մեկն է։ Ինչ ուզենամ կարող եմ ստիպել որանի։ Դեռ շատ է ափսոսելու, որ Սանտայի պալատը մտել։ Իսկ հիմա փնփնթան ժամանակն է, որ սկսենք Սանտայի ոչնչացման օպերացիան։ Առաջ։ Լավ տղա, դուրս արի։ Ո՞ր ես կորել։ Ո՞վ է կորել եղբայրս։ Ոչ ոք, նկատունայի փնփնթանին, ոչ մի կերպ չեմ կարողանում գտնել։ Տեսնում եմ, Պորոն այդպես էլ չսովորեց վայրեջք կատարել։
վաղոց ժամանակն է, որ նրա հախից գաս, ուղակի երկնքում թրչող սպառնալիք է։ Անվտանգ արարած է, ուղակի սիրում է զվարճանալ։ Դու չափից ավելի փափկասիրտ ես։ Ահ, հնարավոր է, կամ գուցե ես բավարար փափկասիրտն եմ։ Բավարար փափկասիրտ, Մինդիկու! Ալպո, ես ում սանտանք ես կախարդական աստղետվել, բայց ոչ նրա համար, որ դրանով մորուքիս էտ խաղաս։ Բայց իրականում… Ինչ? Ալպոն ուղակի ուզում է խաղալ, կատակի անում։ Իսկ դու ամեն ինչին շատ լուրջ ես վերաբերվում։ Անդակու! Ինչ է եղել սրան, չեմ հասկանում։ Կողմ են գնացել։ Ինչ գիտես։ Չես հասկանում, եթե ես կարող եմ պարկի մեջ կաղին գտնել, ուրեմն կարող եմ իմանալ, որ ինչ-որ մեկը գալիս է այստեղ։ Ամանորին 12 ժամ է մնացել, բոլորը պատրաստ են։ Այո, 100%-ով։ Արի լուսանկարվենք, հետո նայելու բան կունենանք։ Ճիշտ է, պետք է հասկանանք, ինչպես այստեղ դուրս պրծնենք։ Ոչ չէր կարող հեշտ ու հանգիստ այստեղից անետանալ։ Ում ես փնտրում, Բեյզել։ Ոչ, ոչ մեկի։ Ելք այստեղ չի։ Այսպես… Ահա… Ողջույն, Բեյզել, երևի ուզում ես օգնել, որ տոնածառը զարդարեմ։ Զարդարես? Մենք էլ ամենտեղ ձեզ ենք փնտրում, վարպետը կուրախանա։ Ահա… Ինչ եք ուզում ինձանից։ Ես քեզ արդեն ասել եմ, դու պետք է ինձ օգնես, որ փրկեմ ամանորը։ Ես քեզ չեմ հավատում։ Դու չես կարող հրաժարվել տղաս, հակառակ դեպքում ահա որ բաներ կարող են կատարվել։ Ահա որ… Դրանց մասին չի կարելի խոսել, չի կարելի բարձրաձայն ասել, ես էլ չեմ կարող այդ մասին խոսել։ Քո բախտը բերել է, որ քեզ ես եմ գտել, ոչ թե Յագոն։ Յագոն… Յագոն… Եվ այսպես պետք է գործի անցնես, դու պետք է այդ բյուրեղը վերցնես և բերես ինձ։ Իմ կարծիքով դա վատ մտահղացում է։ Ես պահանջում եմ այն, ինչ ինձ է պատկանում, իսկական Սանտան ես եմ։ Ինչ… Մի լապե… Բայց Սանտան կարմիր վերարկու հակած այն հաստլիկը չէր։ Իմ եղբայրը ընդամենը 2 րոպեով է ինձանից մեծ, հասկանում ես, թե ինչ է նշանակում։
Vardu Khelagares. Դա նշանակում է, որ ինձ ընդամենը 2 րոպե չի բավականացել, որ ես լինեմ Սանտա Կլաուսը. Ընդամենը 2 րոպե, որպեսզի ամանորը դարձնեմ այնպիսի, ինչպիսի որ պետք է լինի. Իսկ դրա փոխարեն խաղալիքներ, երգեր, զանգակներ, այդ հիմար սահնակով. Անձամբ ես սիրում եմ երգել. Ինչ մանկամտություն. Նա ինքն էլ ոնց որ երեխա լինի. Ես վերջ կդնեմ այս ամենին, երբ բյուրեղը ինձ մոտ լինի. Իսկ դու կգնաս և բյուրեղը կբերես ինձ. Բայց ինչու ես պետք է օգնեմ քեզ? Որովհետև միայն դու կարող ես դա անել. Գնա և բեր այդ բյուրեղը. Մի քիչ էլ չեցրու։ Զգույշ! Ձերքս չի հասնում։ Էլի, էլի։ Ոչ, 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 ոչ։ Արակ, դուրս հանեք նրան այնտեղից։ Սալազարային տագնապ է։ Հետ գնա և բեր կախարդական բյուրեղը։ Ես չեմ կարող հասնել բյուրեղին։ Դու հնարամիտ տեղ ես, դե մի բան մտածիր։ Ջեֆի, դու կկարողանաս լազերային երանգյունում միջով անցնել։ Օ, Տեր Աստված, վայ։ Դե ինչ գործ ունեմ ես այստեղ, Տեր Աստված, դե ինչ գործ ունեմ։ Ուղակի մտածիր, որ այդ բյուրեղը ընդամենը մետաղի կտոր է։ Ոչ, ասացիր, 200 կիլո կլինի։ Տղից շարժվել եմ չի լինում, վայ։ Ոչ, Արի, արի բեյսել պապիկի մոտ, կեզ երջանի կամանոր, իմ թանկագին որպուկ։ Բյուրեղը անհետացել է։ Ինչ է պատահել, ինչ է տագնապի ազդանշանը միացել։ Դու, դուրս արի, ով ես, ոնց ես այստեղ հայտնվել։ Եվ ինչ ես արել բյուրեղը։ Շատ վատ բան է եղել Սուրբ Ծննդյան աստղը մի քանի ժամից պետք է երկնքում լինի։ Ոչ մի բան չխոսես, փաստաբան պահանջիր։ Ինչ, սա այն անտանելի առնետն է։ Ես սկյուրիկ եմ, հիմար հետամնաց։ Պիրջի վարուգը։ Ոչ, ոչ, նորակալ եմ, հենց նոր եմ ճաշել, բայց եթե ցույց տաս, որ նա երկը հասկացար։ Իհարկե, իսկ դուք չեք հասկանում։ Արժի, որ Յագոն սրանով զբաղվի։ Յագոն։ Ինչ է այստեղ կատարվում։ Յագոն։ Յագոն, դու ես։ Տագնապի ազդանշանը միացավ, երբ եկանք, որ տեսնենք բյուրեղին ինչ է եղել, այսրան գտանք։ Բայց դու բոլորովին էլ սարսափելի չես, ինչպես ինձ էր թվում։ Ես չգիտեմ դու ով ես և ինչպես ես այստեղ հայտնվել, բայց մի բան լավ գիտեմ, առանց այդ բյուրեղի Սուրբ Ծնունդ չի լինի, ինչ ես արել բյուրեղը։ Ինձ մոտ չի։ Խոստովանիր, որ գողացել ես։ Հո-հո-հո, ինչ է այստեղ կատարվում։ Լրտես, գող, մարդ։ Իսկ ես կարծում եմ հյուր։ Հյուր։ Ինչպես կարող ես այդքան հանգիստ լինել, բյուրեղը անհետացել է։ Այո, ես էլ եմ տեսնում, բայց դրա համար չարժի կոպտել։ Խեղճ տղա, երևում է, շփոթված է, վախեցած, վստահեմ նույնիսկ չի էլ իմանում, ինչպես է այստեղ հայտնվել։ Իմ կարծիքով իրավացի ես թանկագինս, չես ուզում ինձ պատմել յոթն։ Անունը ո՞նց ացար։ Ախր սա Սանտա Կլաուսն է, դե շուտ արա, ասա, որտեղ է բյուրեղը։ Հերթապահմաս, շտապկան չէ։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ, թանկագին եղբայրս։ Ամեն ինչ ճիշտ այնպես է, ինչպես անցած տարի։ Իմ միս ու արյունից… Ես քո միս ու արյունից չեմ ինքնակոչի մեկը։ Եթե ես քեզից ընդամենը 2 րոպե առաջ ծնված լինեի, ես կլինեի Սանտա Կլաուսը։ Եվ հաստատ քեզից շատ ավելի լավը։ Բայց ես կշտկեմ այդ սխալը։ Դու պետք է վերադարձնես բյուրեղը և անմիջապես։ Ես այնպիսի զգացողություն ունեմ, որ այս երկուսը երբեք էլ մտերիմ չեն եղել։ Սանտա,
Մենք պետք է շտապ վերադարձնենք բյուրեղը, դա Սուրբ Ծննդյան տոնը փրկելու միակ միջոցն է։ Այդ բյուրեղը ինչ կապ ունի Սուրբ Ծննդյան հետ։ Շատախոսելու ժամանակը չի, մարդ արարած։ Խնդրում եմ, ասեք, ես չեմ հասկանում, ինչ է կատարվում։ Լրիր, առանց այդ էլ ամեն ինչ արդեն փչացրել ես։ Յագո։ Իսկապես հիմա ժամանակը չի տղաս, ապոհ դու դեռ շատ փոքր ես։ Մեջ նագա, աբո։ Բեզելը կիրճի կողմն է ուղևորվում, փորձենք հասնել հետևից։ Հասկացա։ Օպ, օպ, օպ։ Մենք հետևում ենք ձեզ, Յագո։ Զգույշ եղեք, Յագո։ Չափից ավելի ես անհանգստանում, Սանտա։ Դե, բավականաչափ եմ անհանգստանում։ Լսիր, բայց այս ամանորը ինչ բարդ բան է։ Չէ, լսեցիր ինչ ասացին։ Եթե բյուրեղը չվերադարձնեն, ամանոր չի լինի։ Եվ ամեն ինչի մեղավորը ես եմ։ Վարպետ հասնում են, հիմա կհասնեն։ Ամեն ինչ իմ ծրագրացի պես են տանում։ Խեղջ Յագո, խեղջ դիդի։ Դա ինչ արարած է։ Խելոքների և չարաճճիների մեր բազայում նրանց մասին ոչինչ չկա, կարծես ընդհանրապես գոյություն չունեն։ Դրանք ոչ մի անգամ այստեղ չեն հայտնվել։ Ես այնպիսի տպավորություն ունեմ, որ քո փոքրիկ եղբայրիկը բավական երկար է այս ամենը պլանավորել։ Մենք պետք է մի բան անենք։ Հանգստացիր փոքրիկ, մենք ինչ կարող ենք անել։ Սա էլ հո աղբար կղջի կամ սահնակ, որ սա ես և կոորդինատները հաստատվեցին, փրկարարների ջոկատ է պետք ուղարկել։ Ջոկատ ինչներիդ է պետք, ես այստեղ եմ։ Յոթան, ոչ։ Ես չէի կարծում, որ այդքան լուրջ կվերաբերվի այս ամենին։ Ինչ գործ ունես իմ սահնակի վրա, ամբողջ ներկը կփչացնես։ Լսիր, բստիկ, դու գիտես այս բանը ոնց են քշում, հա։ Սլակ եմ ասել, հա։ Դիմացիր, դարպասները փակում եմ։ Դարպասները բաց արա, բաց արա դարպասները, բաց արա։ Քո կարծիքով դարպասներն ապահովագրված էին։ Հեյ, ստացվեց։ Ստացվեց։ Մենք սլանում ենք։ Սլանում եք։ Յոթան, դե մի բան արա։ Ինձ թվում է, պորոն ցած ընկավ։ Հեյ, էդ ում հետ ես, էդ ով ցած ընկավ։ Ես, ոչ։ Վեր աստված, չեմ էլ իմանում, ստիպեմ, որ սահնակը նորոգեք, թե շնորհակալություն հայտնեմ, որ կոտոշները սփրկեցիք։ Երևի ճիշտ կլինի փրկություն օպերացիա, շարունակենք։
Ես ա ինձ եմ վերցնում։ Կախարդական աստղը։ Ոչ մի բան էլ չես կարողանա անել։ Հեն էլ ոնց կկարողանա։ Դե, եղբայրեմ, քո կախարդական բյուրեղը ինձ մոտ է, և քոնոնցից երկուսը, այսպես կոչված լավագույնները։ Նորավորում եմ, Բեզո, դու ստացար այն, ինչ ուզում էիր, ուրեմն այս տարի Սուրբ Ծննդյան տոն չի լինի։ Դո, իհարկե կլինի, բայց կլինի այնպիսին, ինչպիսին ես միշտ երազել եմ։ Ինչու է ինձ թվում, որովա ինձ շատ վատ է։ Բորո, դու սա ձայնագրեցիր։ Յուրականչուր բարը, Սանտա, դու պետք է Յագոյի դիդի ու բյուրեղի հետևից գնաս։ Իսկ ինչ անեմ այսը, ես ինքս դրանով կզբաղվեմ։ Յոթն, դու պետք է իմանաս, որ պատահական չես այստեղ հայտնվել։ Ես? Դու գիտես սա ինչ է, Յոթն։ Սա խելացի երեխաների ցուցակն է։ Ուզում ես իմանալ քո անունը որ շարքում է։ Ամենավերևում։ Ուհ։ Դրա համար էլ Բեյզել այդքան քո կարիքն ուներ։ Միայն մաքուր սիրտ ունեցող մարդը կարող էր բյուրեղը վերցնել։ Բա հիմա ինչ ենք անելու։ Նկատի ունեցեք, որ միայն այդպիսի մարդը կարող է բյուրեղը հետ վերադարձնել։ Ճիշտ չեմ ասում, Սանտա։ Այո, համարյա։ Յոթն, տես գրպանումդ ինչ կա։ Իմ գրպաններում արդեն 7 տարի է ոչինչ չի լինում։ Ստուգիր գրպանները, անուն Սանտայի։ Վայ։ Դու նրան աստղ ես տալիս։ Այդ տղանից դուր է գալիս։ Բայց ինչ եմ սրանով անելու։ Սրանով ինչ են անում։ Դրանք մի քիչ տարբեր են իրարից, բայց երբ ժամանակը գալիս է, բոլորն էլ անում են այն, ինչ դու ես կամենում, եթե իհարկե հավատում ես, որ կարող ես անհավանական բաներ անել։ Իսկ ես վստահում եմ քեզ, Յոթն, և հիմա միայն դու կարող ես որոշել, ինքդ քո ուժերին հավատաս, թե ոչ։ Նոբո բալու, նոբո բուբի, նրան այս կիրջերը դուր են գալիս։ Ամեն ինչ լավ կլինի, տես ես ու պորուն ինչ հանգիստ ենք։ Բամբամի գու գունգա, հրաշալի միտք էր պստիկ, եկեք տուն գնանք։ Նա այդպիսի բան չասաց։ Դե լավ, լավ, բայց ուզում էր ասել։ Ինչ հրաշալի է, որ Սանտան ձեզ հավատում է։ Չնայած նա միշտ էլ չափից ավելի դյուրահավատ է եղել։ Հիմա ես ունեմ այն ամենը, ինչ հարկավոր է։ Հիմա լույսի ուժը գործի դնել։ Լարել։ Հիմա դուք երկուսդ կասեք, թե ինչ պետք է անեմ այս աստղը, թե չէ ձրայդ բյուրեղյա դղյակը կուղարկեմ նորից հետ, սարցեք դրա շրջան։ Չես համարձակվի։ Միացնել գլխավոր մարդկոցները։ Նշանառության համակարգը միացնել։ Սկսել հետ հաշվարկը։ Ոչ, միայն թե ոչ դղյակը։ Ինքներդ որոշեք, ուրեմն ասեք այն, ինչ ուզում եմ իմանալ, և դղյակը կանգուն կմնա։ Խնդրում եմ քեզ, կախարդական աստղ, գործի դիր հազարավոր կայծակների ուժը և ձգողականությունը։ Այո, հիմա ուժը իմ ձեռքում է։
Անցնում ենք հարցակման։ Բայց դու ասացիր, որ եթե մենք… Խապեցի։ Աստված, օհ… Վայ, վայ… Հիմա ով է գալիս… Օհ, պորո… Սրա հախից ես ինգս կգամ… Բոլորդ պատրաստ կրակելու ենք, երեք, երկու, մեկ, կրակ… Ես կո… Տխմար, տխմար, տխմար… Ես այդ բզեզի հետ դեմարդեմ կհանդիպեմ… Կարծեմ, թե ինչ-որ մեկ ուզում է ինձ հետ ուժերը չապել… Հտաց տաշտակի պես ես թրչում, դե ասա, մեզից ով է լավագույն ոթաչում։ Ինչպես միշտ պորոն։ Դե արի… Կրիվ կրիվ ես ուս, դե արի խատ։ Հարցակվում են… Այյո… Հիմա ինչ կասես… Շատ է թապտալիս, սիրտը սխարնեց… Հրաշալի տեղ է, թե և բնակեցված չի, բայց… Քիչ մնաց, այս գիշեր ես միլիոնավոր տներ կմտնեմ, միայն թե ես այնտեղ հիմա նվերներ չեմ թողնի, ոչ… Ես երեխաներին այստեղ կբերեմ… Ինչ… Ինչու… Որ տեսնեմ, թե ինչ ահավոր բաներ են անում չար երեխաները, երբ մեծ անում են… Պատրաստներ, հանցագործություններ… Իսկ ով է այդ երեխաների պճասնում… Սանտա Կլաուսը, այդ է ով… Դու խելագար ես… Իսկապես… Հիմա մենք կտեսնենք ինչպես են խաղեր ու խաղալիքներ բաժանելու փոխարեն հնազանդություն ու կարգ ու կանոն հաստատում… Դու դեռ շատ կփոշմանես, երբ Սանտան մեզ ազատի… Այդպես էլ ոչինչ չի հասկացել, չէ… Հիմա ես եմ Սանտան, հիմա իմ ամանորյա ցանկությունն է կատարվելու… Հետաքրքիր է, ինչ ես ցանկանում… Բուժվել… Բուժվել…
Ինչ զզվելի զգացողություն է։ Վերանումս ոնց որ Արնետի համ լինի, չեմ կարողանում ազատվել։ Այստեղ միայն քեզ է պետք անանուխ իմաստակ։ Լավ եք զգում։ Ալպոն ոնց է։ Պատա, անանամատա։ Իմ տնազն է անում։ Սանտա, Սմու, այդտեղ եք։ Պորո, մենք կապի մեջ ենք, Սմուն է։ Քեզ բան չեղավ, չէ, Սմու։ Ես լավ եմ, բայց ցավոք սրտի մարդկոցները շարքից դուրս են եկել։ Դուք ձեր գործով զբաղվեք, ես բարձրանալ եմ։ Ահա, սպասեք, մի բան փորձեմ։ Իսկ եթե այս ծամ միացնեմ սրան, Ված է հետված օբյեկտ։ Օբյեկտ։ Հիմա ինչ ենք անելու։ Հիմա կմտածեմ։ Իմացա։ Հանձնվում ենք և տունենք վերադառնում։ Ավելի լավ բան կարող ես մտածել։ Իսկական հրաշք պետք է լինի, որ կարողանանք դրանց կողքով անցնել։ Ճիշտ է, Ջեֆի, հրաշք։ Դե վարվիրը, աստղ։ Դե վարվի, չի վարվում։ Ահա, տեսար, ինչ հնարավոր էր արեցինք, հիմա իմ ասածով ենք անում։ Բան դուրս չի գա, մենք ընդամենը երեքով ենք։ Պատիկ շիմյու, Սանտա բունի, բո։ Ինչ է ասում, Ջեֆի։ Ով, ասում է Սանտա մեզ հետ հույսեր է կապում, և որ Սուրբ Ծննդյան տոնը մեզնից է կախված։ Ապոն, ճիշտ է, մենք պետք է ամեն ինչ անենք, հետո էլ մենք չորսով ենք, եթե Արնետին էլ հաշվենք։ Լսիր, ինձ լավություն արա, հա, Արնետին մի հաշվիր։ Բայց դու վիրավոր ես։ Լուրջ բան չի, բայց ես այստեղ եմ, և ես կարող եմ օգնել։ Միթե ես չպետք է օգնեմ։ Ես կարծում եմ, որ դու պետք է կանոններին հավատարի մնաս և հետևես ցուցումներին։ Ինչի մարություն, ես կանաման ինչ ուզում եմ։ Ուշադրություն մի դարձրու, նորից ձայներ է լսում։ Լավ, ուրեմն այսպես, ներս ենք մտնում։ Պորո, ես ուզում եմ, որ դու սահնակը գործի դնես։ Հենց դա էլ ուզում էի, որ ասեիր։ Ջեֆի, դու ինձ հետ ես գալիս։ Վախենում էի, որ հենց դա ես ասելու։ Գոդի ֆեգոր, մաբի մաբի, աստղդ հանգցրու։ Հուսով եմ կստացվի։ Այս ինչ արեցիր։ Ես ոչ մի բան չեմ արել։ Գիֆու։ Աշխարհը ախմակ կղդերով լցված է, ախր ինչու հենց իմ մեջ ընկար։ Բացահայտված օբյեկտ։ Նայա, Նայա, Նայա։ Ալպո, ինչ եմ տեսնում, հուսով եմ նրան բան չի եղել։ Յատա։ Thank you.
Ավելի հաջող աստրիչներ ես ղեկավարել, Սմու, այսպես պետք է թրչի։ Ոչ, բայց իմ կարծիքով իմ ասա հենց այն է, ինչ մեզ պետք է։ Լսիր, իսկ եթե անջատիչը գտնենք ու այս ամբողջը կանգնեցնենք, Համաց խոսիր, Ջեֆի, և լավ կանենց ոչ մի բանի ձերկ չտաս։ Այ, արդեն ուշ է։ Ինչ ես աչքը ճրել վրաս, ստա քաղաքավարիքի, այ։ Ջեֆի, ինչ ես անում։ Ուշադրություն բոլոր ռոբոտներին, օտար արարած է ներխուժել ամրոց։ Ուշադրություն բոլոր ռոբոտներին։ Ներխուժում, ներխուժում։ Երևի Սանտանա, եկել եմ ես փրկելու։ Կամ էլ Սանտայի օգնականը։ Ամուր բռնիր և հանգստացիր։ Սրանք ընդամենը համազգեստներ են։ Հեյ, իսկապես։ Հեյդիկ է խուտուտ տաս, հեյդիկ է։ Քո գլուխը չապից ավելի փոքր է, բրնել ուտեղ չկա։ Վող, ակոնջս։ Տեսար, բայն չէի ասում։ Ուշադրություն բոլոր ռոբոտներին, Սուրբ Ծննդյան աստղը 30 րոպեից կհայտնվի։ Ավարտին հասնել նախապատրաստական բոլոր աշխատանքները։ Սուրբ Ծննդյան աստղը, ինչ է ուզում անել։ Վարպետը հանձնարարեց, որ ղեկավարման վահանակը փոխեմ։ Բացացիր այնտեղ։ Պոչի թեթևիր, Ջեֆի։ Ամբոցի քարտեզը, Ջեֆի, մենք պետք այս գծագրերը մտապահենք։ Դրա կարիքը չկա, վարպետը մեզ բոլոր քարտեզները տվել է, մենք չենք մոլորվի։ Երբեք։ Շնորհակալ եմ։ Ինչ, հրաբուխ։ Ինչ սենյակին է նման, որտեղ Սանտան բյուրեղն էր պահում։ Այո, գրաս կգամ, Բեզլն այստեղ է պահել բյուրեղը։ Որ այդպես է, արի գնաց վերցնենք։ Ստեսություն, ուշար դիր եղեք։ Ներխուժողները ամրոցում են բռնել։ Ջեֆի։ Տեսեք, տեսեք, ինչ որ մեկը նորից ուզում է հերոս խաղա։ Վարպետ, նայեք։ Աստեղ, հաստաց Սանտան վերջին հուսահատ փորձն է արել։ Ոչ, դա իմն է։ Այլևս ոչ, մանավանդ հիմա, երբ ինչինց պետք ես, արդեն արել ես։ Ոչ, այդ ինչ ես արել։
Դոն գնա, երկար մենակ չես մնա, շուտով շատ հարևաններ կունենաս։ Ինչ? Դո գխեցդ մեծ գործ էիր բռնել այդ տղա։ Խեղճ անհաջողակ մարդիկ ամբողջ կյանքում այդպիսին են մնում են։ Փնփնթ հանիպես, մինչև չասեմ, մատը անգամ չի կարող շարժել։ Տեսնում ես? Խնդրում եմ, բաց թողեք ինձ։ Փնփնթան, այո, այո, գալիս եմ, վարպետ։ Տեսար, վերջի քեզ էլ ներքաշեցին։ Լավ, արինայենք, ես պետք է մտնեմ այնտեղ, բա հետո ո՞նց եք դուրս գալու։ Ոայ։ Ահա եւ վերջ։ Իհարկե, առաջվա նման արագընթաց չեն, բայց մեզ կկարողանան տուն հասցնել։ Ինձ թվաց, թե մի հսկայական ձնագնդիկով խփեցին։ Յոթան նուր է։ Բեզը բռնեց, նա օգնության կարիք ունի, վայ։ Միացնում ենք վահանակը, ղեկը թեքում ենք։ Ղեկը, բայց դա իմ գլուխն է։ Արդեն մոտ ենք հիմա։ Լսիր, արգելակների հարցը ո՞նց եք լուծելու։ Ես արգելակներ չունեմ։ Բարեկամներս, դուք իմ հետևից եք եկել։ Իհարկե։ Բանկերներն էլ ինչի համար են։ Ես վստահ չեի, նախկինում ոչ ոքի մասին չի մտածել։ Իսկ հիմա մենք կանք։ Գուստինի դիյագապա, ամանա։ Համաձայն եմ, ժամանակն է, որ կաշիներս փրկենք։ Իսկ ես բացարձակապես համոզված եմ, որ ասաց գնանք Յագոյին, Դիդիին և ամանորը փրկելու։ Դե լավ, լավ, ոնց կասես, գնանք փրկենք Յագոյին, Դիդիին, ամբողջ աշխարհը, եթե ուզած չուզած արդեն այստեղ ենք հայտնվել։ Դե գնանք, հարակացրեք, դե քայլեք, ձեռքի հետ գլոբալ տակացման հարցերը կլուծենք, ինչ վարդը որ եթերին էլ կփրկենք, ես օրինակ շատ 5 անգամ կարող եմ կարկատակ թխել, առանց մուրաբայի։ Սրանք Յագո և Դիդի աստղերն են, ինչ-որ բան այն չէ, չափից ավելի հեշտ ստացվեց։ Մյուսներն ուր են։ Ես չեմ բողոքում, մենք աստղեր ունենք, հիմա եկեք գնանք այստեղից։ Ես այդպես չեմ կարծում։ Դու չափն անցնում ես, Բեյզել։ Դե հեռու ճանապարհիցը սպարծենք օդ։ Չհամարձակվես, սրիկա։ Նորդավո։ Փնփնթան, դեմի բանարակ։ Դե հիմա կտեսնեք։ Գնացինք Յագոյի և Դիդիի հետևից։ Thank you.
Վերաբխի սրտում սարճը ամրոց սարքում։ Դիդի, Յագո, բացեք։ Հեյ, դու յոթն ես, ինչ սիրուն ես, համել խիզախ ես։ Կատակ ես անում, հա։ Երիք է, որպուկ մորպուկ։ Հիմա փորձելու ես ինձ կանգնեցնել, թե փորձելու ես նրանց փրկել։ Դեմ տրիշ։ Ալպոն հել է հետա։ Այնքան էլ իմ պատկերացրածի պես չեղավ, բայց ստիպված ենք դիմանալ։ Դիգի, Յագո, բրդեք։ Խնդրում եմ, քեզ կախարդական աստղ, ուղարկիր 1000 կախարդական կայծակի ուժը եւ ձգողականությունը։ Վիթերի եւ փղերի։ Գնանք, մենք պետք է հասնենք բյուրեղին։ Ակնոջյոն, ակնոջյոն։ Փնփնթան, Սուրբ Ծննդյան աստղը բարձրանում է, Սանտա Կլաուսի հագուստները բեր։ Մենք ուր ենք գնում, տղա։ Բեյզլը, Սանտայի բյուրեղը հատուկ սենյակում է պահում։ Ջեֆի, Քարտեզը։ Ահա, հենց այդ մասին էի ուզում ասել, Քարտեզը, թրիչքի ժամանակ ոնց որ թե կորցրի։ Հրաշալի է, հիմա էլ մոլորվելու ենք։ Դա այստեղ է, ես ամուսված եմ, գնանք։ Ոչ, ես չեմ հավատում, որ տղան կարող է մեզ օգնել փրկելու ամանորը։ Վերադառնում ենք։ Յագո, խնդրում եմ, մենք այնքան էլ մտերիմ չենք, բայց դու պետք է հավատաս, որ ես կարող եմ ձեզ օգնել։ Այս ամբողջ իմ պատճառով է եղել, եւ հենց ես պետք է ամեն ինչ իր տեղը վերադարձնեմ, եթե միայն դու ինձ հավատաս։ Դու մեզնից չես, դու մարդ ես։ Դե լավ, ոնց կուզես։ Քեզ հետ առանց քեզ մեկը ես դա անելու եմ։ Սմուլ, Սուրբ Ծննդյան աստղը համարյա բարձրացել է։ Հալո, դուք ինձ լսում եք։ Սանտա, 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 դու դեռ մեզ հետ ես։ Իհարկե, եւ ես ուրախ եմ, որ դուք բոլորդ միասին եք։ Բայց յոթն նուր է։ Էլի դու մաստակի պես կպչուն ես, եկել ես ինձ խանգարելու։ Ճիշտ ես։ Ոչնչացրեք դրանց։ Խնդրում եմ քեզ կախարդական աստղ, տուր ինձ հազարավոր կայծակների ուժը և ձգողականությունը։
Սա ինչ է? Մենք ես թույլ չենք տա, Բեյզլ. Իսկապես հավատում ես, որ կարողանաս ինձ կանգնեցնել, հայան հաջողակ։ Մոռացել ես, որ ձեր աստղերը ինձ մոտ են։ Ոչ, այստեղ է։ Ինչ ես ժանհնարքներ ես անում, տղա։ Դու ամեն ինչի համար պատասխան կտաս։ Ինչ։ Ոչ։ Այս անգամ արդեն… Շատ վատ է, շատ շատ վատ է, յուրեղի ուժը արտանցրել է հրաբուխը, հիմա լավան դուրս կժայթքի։ Դոք ինձ չեք կանգնեցնի, այդ ոնց եք պրկելու ամանորը, եթե նույնիսկ ինքները ձեզ չեք կարող պրկել։ Ես կզանիս չեմ վախենում, Բեյզլ։ Չես վախենում, ա։ Օգնություն, օգնություն։ Ուրախացիր, յոթն, աստղը ինձ մոտ է։ Դա լավ է, բայց ախր ես այստեղ եմ։ Ես եմ հերոսը։ Դու կարող ես, յոթն։ Հաղաչում եմ կեզ կախարդական աստղ, ինչ որ անելու ես հենց հիմա արա։ Ինչ, ինչպես։ Այո։ Հետո ինչ, ձեր աստղներ ինձ պետք չի, ատ ինչին է ես պասում։ Ես գնում եմ Փարիս, Լոնդոն գալիս եմ։ Դե իհարկե, այթե ինչպես ես անտան մեկ գիշերվա ընթացքում ամեն տեղ հասցնում լինել, բյուրեղի օգնությամբ։ Սրանցից մեկը շատ շատ վատն էր։ Ինչ-որ բան կարող ենք մտածել։ Ինչու չեմ կարողանում հավասարակշռությունը պահել։ Ոչ, ոչ։ Հրաշալի էր, շեֆ։ Մենք այսքան բեյզլների ինչ ենք անելու։ Շարժիչը գործի դրեք, ես պատրաստ եմ ամբողջ աշխարհը գրավել։ Դե եկեք, ճանապարհ ընկնենք առաջ, առաջ։ Էդ ուր ենք գնում։ Ամբողջ աշխարհի երեխաներին առևանգելու։ Ոչ, ոչ, մենք չպետք է թույլ տանք։ Բայց նրանք շատ շատ են։ Հենց էլ մեզ կօգնի։ Էյ, բեյզլ։ Հիմա ինչ ես ուզում, Մայան հաջողակ։ Ուզում եմ այս պահը ընդմիշտ մտապահել։ Միայն թե կուզեի իմանալ, ձեզանից որ մեկն է իսկական Սանտա Կլաուսը։ Ինչ, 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 իսկապես, իսկապես որն է։ Միթե պարս չէ, իհարկե ես։ Հետո ասաց, ես եմ իսկականը, դու խաղճուկ կրկնօրինակ ես։ Ես եմ կրկնօրինակ, հա։ Մայց կես ցույց կտամ ով եք կրկնօրինակը։ Իհարկես։ Գիտես, յոթն։ Փայլուն էր։ Այստեղ շատ հնարամիտն է։ Բյուրեղը։ Ոչ, ոչ։ Սա ինչ է։ Հնդ, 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 ինձ մոտ է,
Ես ձեզ ելքցույց կտամ, միայն թե ինձ էլ ձեզ հետ տարեք։ Ինչու ես վերցրել բյուրեղը։ Տղերք, լսեք ինձ, այդ փնփնթանին… Հույս ունեմ այս տաշտակը դեռ կարողանում է թռչել։ Մենք չափից շատ ենք, այսքանից չի կարող… Դուք թռեք… Ոչ, Յագո, ոչ… Կարևորը բյուրեղը Սանտային հասցնելն է… Ես քեզ թույլ չեմ տա… Դու պետք է Սանտային… Ես թույլ չեմ տա, որ սուր ծնունդը մի տղա փրկի… Դա իմ պարտականությունն է… Հաշիվը հավասար է, հուսով եմ չես փոշմանի։ Ոչ, եթե կարողացել ենք փրկել սուրբ ծնունդը։ Յոթն, Յագո, թռեք… Երկուսից չի դիմանա, դու գնա… Յագո, հերիք է հերոսանաս, թույլ տուր, որ սնում փրկի ձեզ… Դու էլ, Յոթն, հիմա դու ընտանիքի անդամ ես… Լսեցիր ինչ ասաց, ես ընտանիքի անդամ եմ… Ընտիր էր… Ազատ ենք… Այս սուրբ ծնունդը երբեք չեմ մոռանա… Դե իհարկե, եթե հաշվի առնենք, թե ինչ մասնակցություն ունեցար… Ես պեղ չունեմ… Հանգստացիր, Յոթն, ես կատակարեցի… Բայց քո փոխարեն, ես կստուգեի, դա իսկական բյուրեղն է, թե ոչ, հետո նոր ինձ հերոս կերևակայի… Ինչ, ես փրկեցի քեզ… Չէ մի, դրանք կկարողանային այդպես բազմանալ, եթե առաջինը դու հասնեիր բյուրեղին… Դե ասա… Ականջներիս չեմ կարողանում հավատալ… Ասա, որ ճիշտ եմ… Դե լավ, ճիշտ ես… Օրը Իվայրեջքի կառավարման կենտրոն, դուք մոտենում եք դրիչ կուղոն, բայց այս անգամ աշխատեք հանգիստ Վայրեջ կատարել, խնդրում եմ… Լսիր թե քեզ ինչ կասեմ, Սմու, սուրբ ծննդյան տոնի առիթով այս անգամ ավտոմատ կառավարմանն եմ հանձնվում… Սմու, մենք երևի մի քիչ զրուցենք այս ավտոմատ վայրեջքի կառավարման մասին… Ինձ շատ դուր եկավ, բարեկամս… Շնորհավոր սուրբ ծնունդ Յոթն, Յագո, Դիդի, Ալպո, Սմու, Պորո և Ջեֆի… Ամանորը փրկելու համար ձեզ բոլորիդ իմ օգնականներն եմ հրճակում… Կեցեք… Շնորհավոր սուրբ ծնունդ… Բարի վերադարձ, փնփնթան… Բայց այս կախարդական պահին ես պետք է գործի անցնեմ… Արի մի քիչ կախարդենք… Ինչ կասես, բարեկամս, քեզ դուր եկավ… Հիմա ձեզանից որ մեկն է իսկական Սանտա Կլաուսը… Բոլորս… Բավական հնարամիտ վարվեցիր, Յոթն…
Բավական այն բառը չի։ Ես կասեի գերազանց։ Բարի գալուս մեր թիմ։ Յոթն։ Հո-հո-հո, բարի ամանոր մեզ բոլորիս։ Վայ, երազանք պահիր, աստեղ ընկավ։ Իմ երազանքն արդեն իրականացավ։ Հիմա ամեն ինչ լավ է, Յոթն, բայց մեկ չեմ հասկանում, թե այդ սուրբ ծննդյան համար ինչու են այսքան իրար խառնվում։ Հետո ես ուզում եմ իմանալ, Բեզելին ինչ եղավ։ Վայ, Սանտան եկավ, Սանտան եկավ, Սանտա, Սանտա։ Օգնություն, օգնեք։ Ես գնում եմ Փարիզ, ես անցած տարի էի այնտեղ, իսկ ես գնում եմ Պեկին, ես Մոզամբիկ, ես Հնդկաստան, մոտենում ենք տանիքներին, Սանտա։ Ուրեմն իջեցրու սահնակը, անցիր ավտոմատ կառավարման։ Դե լավ էլի, Սանտա, դու լավ գիտես, որ ես ինքս էլ կարող եմ։ Որոչ, սկսես, առջևում շատ երկար գիշեր է։ Հետո ինչ։ Որո, պարզապես ինձ փափուկ վայրեջ խոստացիր, լավ։ Ինչպես միշտ։ Որո, Տեր Աստված։